Քվեարկության է դրվում ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասի եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Պարզապես հիշեցնում եմ, որ իհարկե երեք բավականին թեժ քննարկում տեղի ունեցավ նշված նախագծի վերաբերյալ։ Առաջին ընթերցմամբ մենք ընդունել էինք նախագիծը քննարկելու, ուսումնասիրելու եւ լավագույն տարբերակները գտնելու համար լուծման, սակայն ուսումնասիրությունից հետո պարզվեց, որ կան որոշակի խնդիրներ, որը այս պահին հնարավոր չի դարձնում նախագծի ընդունումը։ Ուստի իմ քայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 19, դեմ 89, ձեռնպա 0, որոշումը չի ընդունվել։